Շվեյցարիայի ազգային խորհուրդը բարձրաձայնում է արցախահայության անվտանգ վերադարձի հարցը։ Կանադայի արտգործնախարարը հարցը բարձրացնում է, Ֆրանսիայի սենատը կարևորում է, Եվրախորհրդանը կարևորում է, ամերիկացի սենատորները կարևորում են, ՄԱԿ-ի հատուկ զեկուցողը կարևորում է, միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազն ասում է. «Ես իշխանությանը առաջարկել եմ իմ օգնությունը»։ Սաղ կողմ են արցախցիների վերադարձին, բացի Նիկոլենցից։ Այն որ բանաձևեր են ընդունում, քննարկումներ են անում, Ադրբեջանին մեղադրում են, պահանջում են, պետք է մի հատ էլ այդ երկրները նույն կոչը փոխանցեն Հայաստանի իշխանություններին, որ ադրբեջանցիներից ավելի ադրբեջանցի իրեն չդրսևորի, որովհետև ոնց որ Ալիևից հետո կամ առաջ մեկ էլ ՔՊՆ դեմ, որ Արցախում հայ ապրի։ Դուք այնքան անճար դուրս եկաք, որ հիմա արդեն Ադրբեջանը արցախցիների վերադարձը կապում է ադրբեջանցիների Հայաստան գալու ապրելու հետ։ Բայց դուք կտեսնեք, որ սրանց մնալու պարագայում արցախցիները չեն վերադառնա, բայց ադրբեջանցիները կգան Հայաստան։ Ադրբեջանցիները համարում են Հայաստանը իրենց պատկանող հող։ Ասում են՝ գալու ենք Հայաստանում ապրենք, բայց սրանք մեր պատմական հողը ասում են ադրբեջանական է։ Շահրամանյանը, թուղթը, ես չգիտեմ մեկ էլ մյուսը։